Ադրբեջանը կան կողմը երեք դիմել է հերթական սադրանքի բետոնե արգելապատնեշով փակելով Արցախը Հայաստանին կապող միակ կենսական նշանակություն ունեցող ճանապարհը Լաչինի միջանցքը։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ Ապորինի անցակետից ու զրահամեքենաների միջոցով ճանապարհի արգելափակումից բացի Ադրբեջանը ցուցադրական կերպով փակում է ճանապարհը բացառելով ցանկացած տիպի տեղաշարժ, այդ թվում Կարմիր խաչի եւ խաղաղապահների։ Իր այս քայլով Ադրբեջանը հասկանալ է տալիս, որ մեծապես թքած ունի միջազգային որոշումների վրա։